Բարև ձեզ, սիրելի կանայք, ինձ իրոք շատ հաճելի է ստեղ գտնվել և չնայած Տիկին Վարդապետյանը նշեց, բայց չեմ կարող չասել, որ շատ անսովոր տեսարան է, հատկապես պետական կառավարման ոլորտում ընդգրկված կանայք գիտեն, թե ինչ հազվադեպ է իրավիճակը, երբ որ գտնվում ես մի սենյակում, որտեղ բացի քեզնից գոնե ևս մեկ կին կա, այնպես որ մի ամբողջ դահլիճ, մենակ կանանց միջավայրում լինելը առանձնահատուկ ոգեշնչող է, ու ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հնարավորության և առիթի համար։ Չգիտեմ, գիտեք թե չէ, ես սոցիոլոգ եմ, իսկ սոցիոլոգների սիրած գործը հարցեր տալն է և դրանց պատասխանները ուսումնասիրելը։ Հետևաբար այսօրվա իմ խոսքը ուզում եմ կառուցել հենց իբրև հարցերի շարք։ Հարցեր, որ բարձրացնում եմ հրավիրելով միասին մտածել այդ հարցերի շուրջ, որովհետև մարտի 8-ն ինձ համար առաջին հերթին հարցեր տալու օր է։ Հարցեր, որ օգնում են հասկանալ, ինչ է այս օրը նշանավորում, ինչու է այն մեր օրացույցի մեջ, ինչու է այն շարունակում մնալ արդիական հենց այդ նշանակության մեջ։ Այս ամենի մեջ այնքան կարևոր է պատմականության գիտակցումը, որ այն, ինչ մենք այսօր ունենք կամ չունենք, շարունակվող պատմության հետևանքն ու ընթացքն է։ Այն, ինչ մեզ համար այսօր ինքնըստինքյան ընկալելի է, օրինակ, որ մենք կարող ենք գնալ սրճարան, շալվար հագնել, մեքենա վարել, ընտրության մասնակցել, հրամաններ տալ, հետևանք է այն պայքարի, որ ժամանակին բազմաթիվ կանանց կյանք ու երջանկություն է արժեցել։ Սա մի կողմից օր է, երբ մենք պետք է հիշենք այդ դժվարությունների պատմությունը, մյուս կողմից նաև օր է, երբ այդ հաղթահարված դժվարությունները մեզ ցույց են տալիս, որ այսօրվա դժվարությունները նույնպես հաղթահարելի են։ Այս տարի մենք մի աշխատանք սկսեցինք, առանձնացնելու այն գործիչների ցանկը, որ տարբեր ոլորտներում, պատմական տարբեր դարաշրջաններում նշանակալի դեր են ունեցել մեր պետության գաղափարի և պետականության արմատավորման արժեքների համար և այդ մարդկանց նշանավորող հուշարձանների մոտ հարգանքի տուրք մատուցել, նշելու նրանց դերը մեր պետության համար։ Կազմեցինք կարճ ու երկար ցանկեր, տարբեր գերատեսչություններով։ Հետո մի պահ ես ինձ ու սենյակում ներկա մյուսներին հարց տվեցի. իսկ ուր են կանայք, արդյոք կա որևէ կին այդ ցանկերում, այն մարդկանց ցանկերում, որոնք մեր պետության համար և մեր պետության կառուցման համար ունեցել են նշանակալի ազդեցություն։ Օրինակ, Ալենու Շտերյանը, որ Թեհրանի համալսանի երկրաֆիզիկայի ինստիտուտի արեգակնային աստղադիտարանի հիմնադիրներից մեկն է, Իրանի առաջին կին պրոֆեսորը, առաջին կին աստղագետն ու աստղաֆիզիկոսը, իր տունն էլ կտակել էր կացարան չունեցող ուսանողներին, որ այդտեղ բնակվեն ու ինքը վախճանվել է ծերանոցում, կամ Դիաննա Աբգարը, որ աշխարհում առաջին կին հյուպատոսն է և Հայաստանի առաջին հանրապետության դեսպան է նշանակվել Ճապոնիայում և հեռավոր արևելքում, դեռևս 19-20 թվականներին։ Դիաննա Աբգարը խոսել է մարդու իրավունքների մասին և պետական պաշտոն զբաղեցրել մի շրջանում, երբ անգամ ավելի զարգացած երկրների մեծ մասում կանայք նույնիսկ քվեարկելու իրավունք չունեին։ Այդ նույն ժամանակահատվածում առաջին հանրապետության խորհրդանում 3 կին պատգամավոր ունեինք, որոնք հսկայական աշխատանք են տարել կրթության, առողջապահության և այլ բնագավառներում։ Կինը եղել նաև մինչ այս կրթության նախարարներից միակը, Արուսյակ Խաչիկյանը, որ պաշտոնավարել է թերևս ամենաբարդ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, 1942-45 թվականներին։ Բնականաբար սա նշանակում է, որ առնվազն այս ցանկերը պետք է ունենան կանանց իրենց շարքում, որոնք մեր պետության համար ունեցել են ոչ պակաս կարևոր նշանակություն։ Բայց հետո եկավ ավելի բարդ հարցը. Եթե նույնիսկ կանայք ներառվեն ցանկում, որտեղ են նրանց հիշատակը նյութականացնող արձանները, կիսանդրիները, որոնց շուրջ կարելի է տալ այդ հարգանքի տուրքը։ Պրպտեցի արձանները սկսելով Երևանից։ Մի հետաքրքիր օրինաչափություն հայտնաբերեցի։ Կանանց բոլոր արձանները ապանձնավորված են։ Արտահայտում են որևէ հավաքական կերպար կամ զգացմունք։
Տղամարդկանց արձանները գրեթե միշտ կոնկրետ մարդկանց եւ գործիչների արձաններ են։ Կինը մեզանում արժևորված է առավելապես իբրև հավաքական կերպար, բայց ոչ իբրև կոնկրետ մարդ, կոնկրետ անունով եւ ազգանունով, կոնկրետ գործերով եւ աշխատանքով։ Մայր Հայաստան, սպասում, զարթոնք, ավետում, տիրամոր արցունքը, սրանք են այդ արձանների անունները, որոնք կան եւ տեղադրված են Երևանում։ Եվ մի կողմից կանանց կերպարով են, մյուս կողմից կանանց դարձնում են կանտի բնորոշած ինքնին իր, առանց հողեղենության, առանց մարդկային կոնկրետ դրսևորման ու առանց պատմության։ Այնինչ առաջ գնալու, իրենց վստահելու համար մեր կանանց, մեր աղջիկներին պետք են կոնկրետ օրինակներ։ Եվ իհարկե, վերջի տարիներին մի կին գործչի արձան ունենք, տեղադրվել է 2022 թվականին, Զապել Եսայանի արձանն է, որ սփյուռքահայ մեր գործիչների նախաձեռնություններ բացել այս արձանը, Ջուդի Սարյանի և Վիկտոր Զարուգյանի, որոնց տանը Բոստոնում լինելու պատիվ եմ ունեցել, և արձանի բացման ժամանակ Ջուդի Սարյանը հենց այս կոնկրետության պակասն է նշել, որ հենց այս նպատակով որոշ տարիներ առաջ մի խումբ հայ կանայք Հայաստանից, ԱՄՆ-ից, Կանադայից և այլ երկրներից գիտակցել են, որ Հայաստանում չկա կնոջ որևէ արձան, որը կոնկրետ անուն կունենա, կանանց բոլոր արձանները խորհրդանշական էին։ Եվ Զապել Եսայանի արձանը տեղադրվել է հենց այն նպատակով, որ մենք ունենանք նաև այդ կոնկրետությունը խորհրդանշող և իր աշխատանքը խորհրդանշող կնոջ նվիրված որևէ նյութական վայր։ Կարծում եմ, սա է մեր այսօրվա ամենամեծ խնդիրը, կոնկրետ օրինակներով ցույց տալ մեր կանանց, որ ամեն ինչ հնարավոր է և իրենք ամեն ինչ կարող են։ Նախորդ տարվա վերջին ոլորտի փորձագետները, մարզիչները, լրագրողները որոշեցին տարվա 10 լավագույն մարզիկների, նրանց մեջ երկու կին կային, որոնց հետ բախտ ունեցա շփվել տարվա վերջին պարգևները հանձնելու ժամանակ։ Նրանցից մեկը Անին 24 տարեկան է, նախորդ տարի դարձել է Եվրոպայի բռնցքամարտի առաջնության հաղթող, չեմպիոն։ Հարցնում եմ, ինչպես վերաբերվեց ընտանիքդ բռնցքամարտով զբաղվելու որոշմանը։ Վատ, ասում է, երկար ժամանակ չէին ընդունում, փորձում էին հետ համոզել, մտածում էին դեմքս կվնասեմ, համոզում էին գոնե այլ մարզաձև ընտրել, օրինակ մարմնամարզություն, հետո հասկացան իմաստ չունի հետ համոզել, չեմ համոզվելու։ Նախորդ շաբաթ Արմավիր քաղաքում էի, որտեղ ապրում է Անին, և այցելեցի մարզադպրոցը, որտեղ ինքը մարզվել է, և իր հաջողություններից հետո մարզադպրոցում ավելացել են աղջիկները։ Նրանք արդեն տեսել են Անիին, որ իր նպատակի հետևից գնացել է, ու գնացել են Անիի հետևից, իրենց սեփական երազանքներով ու նպատակներով։ Անին իր հետևից աղջիկների համար ճանապարհ է բացել։ Այդ ճանապարհը բացում է յուրաքանչյուր կին, որ իր ընտրած ոլորտում, իր զբաղմունքի մեջ չի վհատվում, առաջ է գնում։ Խնդրել եմ Անիին, որ շարունակի առաջ գնալ ու մեր անվանի մարզիկների անուններով բացվող մարզադպրոցների շարքում մարզադպրոց կառուցենք իր անունով, մեր մյուս հրաշալի կին մարզիկների անունով։ Մոտ մի ամիս առաջ, փետրվարի 11-ին, նշվում էր գիտության մեջ կանանց և աղջիկների օրը։ Տարիներ առաջ, երբ որ ես ընդունվում էի ասպիրանտուրա ստացիոնար ուսուցման պետ պատվերի համակարգով, քննություն հանձնողների մեջ միակ կինն էի։ Ընդ որում միակ կինն էի ոչ միայն այդ տարի, այլ վերջին առնվազն 5 տարիների կտրվածքով։ Կանայք ուղղակի չէին դիմում պետ պատվերով ասպիրանտուրայի տեղերի համար, որ չզբաղեցնեն բանակից տարկետման հնարավորությունը կամ այսպես կոչված տղաների տեղը։ Եվ սովորաբար կանայք ասպիրանտուրա ընդունվում էին հեռակա կամ վճարովի, ընդ որում հաճախ պետ պատվերով ընդունված տղաները փոխհատուցում էին նրանց ուսման վճարը, քանի որ գիտեին այդ տեղը իրենց զիջվել է, ու տարիներ շարունակ այդ լռելիային համաձայնությունը ձևավորում էր կանանց հնարավոր ուղին գիտությամբ զբաղվելու համար։ Հետո այս պրոցեսը շարունակվում էր ատենախոսությունը պաշտպանելու ժամանակ, երբ տղաները հաստատապես պաշտպանում էին, որպեսզի ազատվեն զինծառայությունից, իսկ կանայք ինչպես կստացվի, եթե համադրվեր իրենց ընտանիքի, կենցաղային հոգսերի և բազում այլ խնդիրների հետ, գուցե պաշտպանեին, եթե չպաշտպանել են, մի մեծ դժբախտություն չի։
Եվ մեր ամենամեծ խնդիրներից մեկ այն է, որ մենք հաճախ համակարգային կամ հանրային խնդիրները տեղափոխում ենք անձնական կամ անհատական պատասխանատվության կամ մեղավորության դաշտ։ Օրինակ մտածում ենք, որ այսինչը բավարար հետևողական չի եւ դա իր խնդիրն է, չտեսնելով որ անձնային հատկանիշները երկրորդային են։ Ու այն, որ կանայք շարունակում են տարբեր հանրային իրավիճակներում բախվել խնդիրների, ամեն առանձին կնոջ խնդիրը չի, այդ իրավիճակի խնդիրն է որպես օրինաչափ իրավիճակ։ Ու այն, որ խնդիրները համակարգային են, մի պարզ օրինակով ցույց տամ։ Պաշտոնական վիճակագրությունը, որ նայում ենք, ապա կարող ենք տեսնել, որ օրինակ բակալավրիատ ընդունվող ուսանողների մեծ մասը կանայք են, 57.1%-ը։ Իսկ երբ որ նայում ենք, ուրեմն, ԲՏՃՄ ուղղություններով կանանց ընդգրկվածությանը, ապա տեսնում ենք, որ այս 57.1%-ը իջնում է մինչև 11.75%։ Այս անհամամասնությունը էլ ավելի է ընդգծվում, երբ որ նայում ենք մագիստրոսական համակարգին, երբ որ ավելի մեծ թվով կանայք, շուրջ 70% ուսանողների լինում են կանայք, բայց կոնկրետ մասնագիտություններով ու կոնկրետ ոլորտներով, ինչպիսին են բնագիտական, տեխնոլոգիական, մաթեմատիկական ու ճարտարագիտական ոլորտները, կանայք միևնույն է 11%-ը չեն գերազանցում։ Ինչի հետևանք է սա։ Արդյոք նրա, որ իրոք կանայք մաթեմատիկա լավ չեն սովորում եւ լավ չեն ընկալում, ինչպես շատ հաճախ մեզ բոլորիս երևի թե կրկնել են դպրոցում, կարծում եմ, որ բոլորովին էլ ոչ։ Գուցե դա հետևանք է նրա, որ մենք հաճախ սա լսում ենք այն միջավայրերում, որոնք մեր մեջ ամրապնդում են վստահությունը, որ սա մի բան է, որ մենք չենք կարող անել։ Շուրջ 1 տարի ես աշխատել եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որտեղ համակարգում էի նաեւ կանանց հարցերի ոլորտը։ Ու մի շատ կարևոր փորձառություն ունեցա։ Որոշել էի շրջել բոլոր մարզերում եւ հանդիպումներ ունենալ տեղի ակտիվ կանանց հետ։ Բազմաթիվ ակտիվ կանանց ճանաչեցի, որոնցից ամեն մեկը իր միջավայրում, իր համայնքում այնքան կարևոր գործ է անում, փոխում է իրականությունը։ Այդ կանանց տեսանելի դարձնելու, միմյանց կապելու, ճանաչելու խնդիր ունենք, հարթակ ձևավորելու խնդիր ունենք, որտեղ կանայք կարող են միմյանց հետ շփվել, կապեր հաստատել, միասին մի բան անել, մեկը մյուսով զորեղանալ։ Նախորդ օրը մի քննարկում ունեինք մարզերում երիտասարդական կենտրոնների ակտիվացման ու ներառականության շուրջ, եւ երիտասարդական կենտրոնների ցանցի տնօրենը մի հետաքրքիր փորձով կիսվեց, որ տարիներ առաջ, երբ մարզերից մեկում բացել են կենտրոնը, տեղի համակարգողն ասել է՝ եկեք տարբեր աշխատանքային ռեժիմ սահմանենք տղաների եւ աղջիկների համար, եւ աղջիկների աշխատանքը պլանավորվենք օրվա առաջին կեսին, որ ուշ տուն չգնան, չի կարելի։ Ցանցի տնօրենը չի զիջել եւ ասել է, եթե կարիքը կա, տաքսով կուղարկենք հետո տուն։ Չենք փոխելու աշխատանքի ռեժիմը եւ այդպես էլ արել են։ Մինչեւ որ այս պահին արդեն ունեն այն ընկալումն ու հասկացումը, որ որևէ տարօրինակ բան չկա նրանում, որ օրվա աշխատանքային ժամերը կանանց եւ տղամարդկանց համար չեն տարբերվում։ Ու այնքան կարեւոր է չզիջել այն, ինչը զիջելու կարիք չունի, փոխելու կարիք ունի։ Սկսեցի հարցերով, մի հարցով ավարտեմ։ Նախորդ տարի մարտի 8-ին ինձ հրավիրել էին մի հեռուստահաղորդման, որտեղ շատ դասական մի հարց տվեցին։ Հարցրեցին, ինչ է պետք կնոջը երջանկության համար։ Ես ճիշտ ասած շատ ավտոմատ ու միանգամից պատասխանեցի, ինչ որ պետք է մարդուն։ Հետո իմ դեռահաս աղջիկները նայեցին այդ հաղորդումը եւ ասացին, ապրես, մամ, փաստորեն դու ֆեմինիստ ես։ Շատ հազվադեպ է, որ իմ աղջիկներից ինչ-որ դրական բան եմ լսում, այնպես որ դա ինձ համար մեծ պատիվ էր։ Ես իհարկե կդժվարանամ ինձ կոչել ֆեմինիստ կամ ոչ ֆեմինիստ, ես պարզապես մարդ եմ, ով գիտի եւ տեսնում է, որ կանայք հսկայական ուժ ունեն, ամեն մեկն առանձին և նաև իրենց հավաքականությամբ ու համերաշխությամբ։ Հետևաբար զորեղացնենք միմյանց, սիրելի կանայք, ու զորեղացնենք մեր պետությունը։ Շնորհակալություն։